Երգչուհի Օլգա Այվազյանը Instagram-ի իր էջում լուսանկար էր հրապարակել, որի միջոցով հայտնել է, որ սկեսուրը մահացել է։ Նա լուսանկարինքից գրել է. «Իմ Ռոմուլի ու Մոնուլի բաբուլ, կկարոտենք քեզ»։ Հիշեցնենք, որ վերջին տարիները բավականին բարդ էին երգչուհու համար, նա կորցրել էր ծնողներին։ Ծնողների կորստի հետ չհամակերպելով Օլգան հաճախ է հուզիչ հրապարակում նրանում, հայտնելով, որ իր համար դժվար է առանց ծնողների ներկայության։ Օլգայի մայրը մահացել է ծանր հիվանդության հետևանքով, երկար ժամանակ պայքարում էր առողջության համար, սակայն ցավոք սրտի նրա կյանքը փրկել չէր հաջողվել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։